Mami, nu? Nu. Ce-ți-a venit la ce? Ia.
Գալիս թող ձեր բարձրացնի։ Չէ՞ լավ է։ Ձեզ դուր չի գալիս։ Ուզում ես այս դնենք այս պատին հիմա։ Մաճակալը մնա նույն տեղում, հա։ Okay։ Դե ցել որ ասենք սենյակից դրսից նայում ես ոնց որ պատ լինի դիմացը, չես հիշում առաջ քլազի թվեցիր։ Դե դուրս քաղի։ Դե դրեք փորձեք, էլ դժվար է։ Հարել է տղան, ուրեմն լիճան, սորցով ջրուր, օպերանց չէ։ Ինչ աղեջ։ Որոշել է, փորձ անի, որ Crazy Glue-ն շատ ամուր բանը, սոսինձը, խելար սոսինձը, Crazy Glue-ն որոշել է տեսնի ոտքերը կկպնի, որ բանի վրա դնի, այդ գորգի վրա լցրել սոսինձը, ու երկու ոտքերով կանգնել է վրան, տեսնի ոտքերը կկպնի, կպել են ոտքերը, մինչև որ ուզեցել է ոտքերը բարձրացնի, կաշին կլպվել է ոտքերի տակի, մի ոտքը լավ էր, այն մյուս ոտքը նենց էր ուրել փուչիկ տվեց մեծացավ, բնականա ոչ մի տեղ չգնացինք տուն է, կանք ասինք տանը կաշխատենք ինքնել բան կանի, երեք ամբողջ օրը լի պարկելա արնակի անկողնու մեջ, վրան այդ շոքին ծածկելա, ոտքերը շատ ձիք դրել էր, մամ ծիրան վեր, մամ չգիտեմ ինչ բեր, մամ ջուր, այնքան լավ հիվանդ էր աշխատում, օրվա վերջում էլ ուռեց ֆոտոս, այնպես փուչիկ եղավ այդ տակը, ասեղով ծակեցի, հետո անտիբիոտիկ դրեցի, այսօր մի քիչ լավ է, չորացել է, բայց էլի այն շատ չեմ ուզում քայլի, որ եկելու տուն ինձ ասել էր իրան հանգիստ թողեմ, մտքում է, հա, իհարկե առանց փոխվելու էլ պարկեց քնեց մեր հիվանդը, այտենց հետո մեր ձախորդ փանոսը, այն անել ընկերեր քիթը բան արեց, քերեց, ուր են գնում, փանոս, մի տղեն գնացել, ոնց որ բան
է լինի, որ սկսում է իրան վնասել, անկապ նասում է, չաշված ես էլ մազրը կտրելը, երկու կոմից մի քիչ կտրեցի գլուխը դարել է քառակուսի, դիտանենք կտրենք նորմալ։ Օքեյ, մանթի ենք ուտում, բորակի ենք ուտում այսօր։ Ու ես ենք վերջացնում երեխի քսենյակները մի քիչ կարգի կբերենք։ Այսօր էլ ենք արթնացել, ասեցինք համ էլ իբր մի տեղ գնանք նստենք, պասիվ որ լինի, շատ չքայլենք։ Հետո ինչ արեցինք, ինչ չարեցինք, հենց հավես չունեցանք ոչ մի տեղ գնալու։ Հետո էլ արքան թե բեկը, չգիտեմ, հեռախոսով խոսում էի, ինչ որ մեկ եկավ, իր բալոտ ձեռքերը դրեց վրաս, ասի ահա առիթ է, շորս էլ կեղտոտվեց, գնում ենք տուն։ Ինչպես եկանք տուն, լավ էլ արեցինք։ Մարդիկ ին դասավորացի դուրը չի գալիս երևի։ Գնում, դավիտ բացում իրան շպրտում ա։ Ես էլ ստա։ Ջղայնանում եմ, ամուս ենց ասում ա, ձև կա, որ չջղայնանաս, գաստուն հանգիստ գործանես։ Այդ ձևը պաստորին չի աշխատում, երեխին հիմա ամառը, այս շոքին մենակ չեմ կարա թողնեմ հյուրանոցում։ Պետք ա գան, իրանք խառնեն, թափեն, ես ջղայնանամ ու գործը սանեմ։ Ձևը էտ ա։ Հառնված է կար։ Բանալի տեղ կործել։ Սենց տեղ դրեք, որ բեկի բոյը չհասնի։ Բո բոյն է չհասնի, աստիճանը հասնի մոտեցնում արդեն։ Մեր անվերջ բաները, տուփերը։ Ո, ինչ լավ ա, հտացում է բոլորը ավսել։ Հանչամ։ Հանչ մնաց։ Հանչ մնաց, ես էր ստեղ եմ։ Ավում ամում չի վերջան։ Ես կանեմ տղես, ապրես։ Նողնական։ Ոտի կտ ոնց հա։ Գտ։ Ենք անել մել էր մի տուր ոտի կտնան, դեղ բանը կսա, կոպցրածա, բեն դիչ կար են։ Մատ նայեն։ Ես բակը։ Ես ոտքը չեր։ Ես չերը ոտ կեղթը։ Նա մենակ նայում եմ, մորացել եմ, որ ոտնա։ Նա այն բենդիջը վրենա տղես, որ ես կեղթերի մեջ հավրեն ա բենդիջը։ Սիրով ես։ Ահա, հի ոյս գրված կարի մեզ վնի է։ Որող խոս տղան զանգեց, Երևան էլ գնացի, մեր ու բանման էլ վարգել։ Ենք հանասիրում այդ հորող խորս տղում։ Թե ինչ նա սիրում չգիտեմ։ Ավայք արս։ Սիրում ես Արսենին։ Եա։ Ինչի։ Հիտա բարվով եմ։ Ինքտև կեզ ասում։ Այոսով սանքան զի գրում ես տվ կոտի բայք։ Հա, միշտ կան պետը պեջենի ամբերում ասում։ Պաճաճեն զի կոտի բայք։ Դրա համար ես սիրում։ Եա, նում։ Բայք եմ սիրա ասում։ Օքեյ, խոլա խոսաս։ Կոշիկը ինչ արեցին, սպասի։ Մասի հակցնեմ ոտեն ես։ Ուելավ։ Տարբեր տեղերից գտնում եմ։ Ես չեմ տուն լինում, չեմ մելնա։ Չես տուն լինում, պետք է հավի որ տալիս եմ արդեն բան արա։ Բելա չեք չեմ վերց։ Մանքի չեմ վերց է բուտիկան։ Օքեյ։ Ես ինչ կան թոքտում ենք ստեղ պետք ա, պետք չի հետնգած բաղեր ունենք։ Ինչ ասես ունենք։ Լիլ, այլ դու սիրում ես, լիտս ենք հանա սիրում ես բանները, ռիլ ստեյտները, տուն վաճարողները, բերում իրանց նկարներով չգիտեմ ինչեր են թողնում, սենց, որ բան էլ, որ վրան գրես բանան ես, ենք հանա սիրում սիրուն հավակմա անումներով էլ գիտի։ Արատ մար Եսիմոսը վերջացնում եմ, գիտես մի վարկյան, մի եսկու բանա սրամեր, թուղթ, մուղթ,
տորթեր կամաններնա։ Բայց մեկա խանոցենը պլաստիկի կամաններ չկա հլա։ Արնակյան, որ միած ժամանակ ունենաս, ստաղաց է գործանում, հեռախոսով է։ Նայես տեսնես էլի խոհանոց կա, ոտե թապրվելերը չկան։ Լիլիթ, քո համար սուրպրայզ կա, արի։ Նո։ Ուր։ Շուտ չի, հած չկեր, այ։ Այս ինչ է։ Օ, պրայվետ ունես, ու շուտ ես գալիս ուրեմը։ Գալու եմ մի ժամ, մի ժամ։ Հա, չէ, հետո չես մնում, գիշերվա գործ չունես։ Ոքե, մի ռոպե, գնում ես, հետ ես գալիս, կարաս հետ գաս ուտ։ Մի ռոպե եմ գալիս, 30 minutes or something։ Հա, բայց կարաս ուտ ես գնաս, ուզում ասեմ ես հիմա չեմ հասցնում հաց սարքեմ։ Արնակ, բայց որ սիրած բանը չի, այս սիրած ոլոցում չի։ Ենսի անի ինչ է։ Ու դեմ կասես, չես չունեց սև մազերով ինչ է։ Ինչ է։ Ինչ։ And real estate. This guy. This guy. Հա, այսա։ Այսա անում է, advertising անի։ Advertising է, advertising չէ, չեն գանում։ Ես մարկը փոխվել է հիմա մի քիչ։ Առաջ ամուն երիտասարդ է։ Հիմա մի քիչ։ Oh, here's his book. Այս էլ ես մարկ։ Սի սիրան գիրքը, այս էի ուզում։ Սի ամրա բաղադրատոմսեր եմ գրել հորինաց։ Ես մի հատ ամի երախա, ես աղջիկը թավոսում։ Լուբերի մաֆինի բաղադրատում սգտա։ Ես նոր էի հորին է, երբ որ տանից հեռացա։ Ես դի բլուբերի մաֆին պապան շատ ա սիրում։ Մայքը գալի ա տեր։ Գնացի, բան չկեր ա ու բնում։ Ես էլ կայոտ ու սոված ծարա։ Ոքե լա կգաս հած կտես։ Արսեն նա գալու։ Հա։ Հիմա տաս փոքր բան են ուղարկել։ Բայց։ Բայց դու ես շատի քշի։ Ինչ են ուղարկել իրենից։ Չգիտեմ, մամաս էս անգամ ասեց։ Բանա, չեմ ասում, ինչա մի հատ նրով ինչ որ բան ա ուղարկել։ Դու ասեցի, հիմա չեմ։ Ասեցի, ասեցի մեկին չեմ ասում, ինչա կը բացես կտեսնես։ Մեկին կը բացես կտեսնես ա ուղարկել։ Հա։ Էս Կլիֆորդին ուզում եք։ Papayna. Papayna. Ես կարող եմ Ես ինչ ա սրա մրութը, շոկոլատ ես գրել էի, լսը խոզ մրութը։ Արի, արի, ինքը իրա գլխի ճարը կտեսնի, հեչ որ ոչ մեկ իրան չոգնի, ինքը ինքնուրույն կգտնի ուտի, ով գիտի որ թվի շոկոլատ ա գտել ինտեղից։ Իրետ բերևը։ Here? Այո, զգուշ, ես էլ տարքուրիկին ասա դիրքո բաղնիքում օճարի համար։ Կարաս? Մենք ի՞նչ ես ասելու, օխարող, ի՞նչ ես ասելու Լիլիթին, առող։ Առող։ Լիլիթին ասելու առող։ Դե դու ի՞նչ ես ուզում, է դուրս ա ուզում գնա, շոգ ա տղես։ Տվեցի, ասեցիր առող։ Ասեցիր առող։ Չէ։ Առնակը գնացել ա։ Այո, ինչի՞։ Բաքսերս պետք է վերեմ։ Դու չպետի վերես, ինքը կբերի, կամ մեջից քիչ-քիչ վեր։ Չգիտեմ։ Նարդից։ Արմենը ժամը 5-ից 45 գործի 3-ից քանիսա գնաց։ Աչքիս ընկերուն։ Աչքիս մի բան ունի լի։ Շատ շուտ է գնում, ամեն օր երկու անգամ լողանում, ա վրան։ Այն օր ասում է, «Մամ, տանը դուխ կա, ուզում ասի դուխի»։ Ադի կարոնա ուզում։ Ասում, «Մամ, տանը դուխ կա, papai դուխերից»։ Ասում, «Դուխը ո՞րն ա տղես»։ Դա այտենց կծեմ վրես, ասմա, պրվյումը, ասի կա, մեզ կա գնա դուղ կծի վրետ։ Դուղմա։ Հա, տղես, պահի։ Դեց լավ սկսել է հետևել, բայց սարոչ տանց չէ։ Իրա բայը։ Հա, քոննա։
Ամեն ինչ քոնն է։ Իրա բայը։ Այո։ Who gave this to me, actually? You gave these to me? Այո, քեզ եմ տվել։ Because they're mine? Այո։ Thank you. You're welcome. Are they actually stickers? Oh, Lily, this spani... Lily, this is nice. Oh, slices is... Permite, ես թուղթնա կարող ման է կեկել։ I think. Մի քիչ ես կոմ կան, ես կապը... It's not your name. Հա։ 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 Ապա ծնունդը տուշացումով շնորհավոր, զանգեցի չէ, մինչև զանգեցի կամ դու քեյք քնած կամ էլ չգիտեմ ինչ էր եղել, մի խոսքով չծերանաս, չսպիտակես, ապենց լավ պղամանաս, լավ պատրաստել է, լավ ճառայի չէ պատրաստել, բավա եմ այդ դեղ, առող չլնես կարևորը, դրանից ենքոմ էլ ոչ մի բան կարևոր չի, Միս քո նկարացում։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Գոնե մի երբ սպիտակ մազ ավելացել, ա՞ս։ Դե ամեն տարի զանգում են հիշ։ Արքա խոսում եմ, երկու րոպե համբերի, հետս հավասար խոսում ա։ Բանը, մաման քեյփեր զանգել էին, որ հիշացնեին, ասես միշտ տակտիչներին հիշացնում են, չէ՝ բոլոր ծնունները, որ զանգում են, ասում են, «Էս ինչի ծնունն ա, հանկարծ որ մոռանաս»։ Հա, ասում եմ, «Ու ի՞նչ է կանոն»։ Ասում եմ, «Ես իմ ում ծնունն եմ գնում, Արմանի ծնունն էլ հետը կնշեն»։ Ասում եմ, «Հա, վայ, Արմանի ծնունն է, չէ՞, վա»։ Հա, ասում եմ, «Որ ուզում ես իմանաս, այն հեռախոսը մոտն ա»։ Ասում եմ, «Հա, լավ, կզանգեմ»։ Արսեն ջան, համեցի։ Արսեն ջան, բլոգի մեջ ես։ Արսենյան եկա։ Բանը հենց կամերան միացա, կամերան ես։ Օքե։ Բարև Արսեն ջան։ Հա, բան չունես կամերա, ո՞նց է։ Հենց միացա, իրար հետ հանդիպենք։ Ես վիդեոյի վրա դրեցի, հենց դու էլ դի։ Բանը։ Դերու։ Արսեն։ Ահա, չէ, Արմանը, չէ։ Արման։ Էսի Արման, չէ, Արսեն։ Այո, Արսեն։ Արսեն երեխին քեզ ներսում ես ասում ես ասում Արսեն սիրում ես ասում ահա ասում ի՞նչ ես սիրում որ ի՞նչ ես սիրում ապե բլոգի մեջ ես ելնելու իծի դա սա շիտալի օհո գալուս տուն բարի մանայի բանը օ մայ գոդ ինչի բաժը Քրոջ ուղարկած է։ Ես յանում թե կարոտել, լրտես ուղի։ Ինձ ձևեր անում, Արսեն ջան։ Արման ջան։ Հələ գալիս է բայ մայ խոանա։ Սքրինշոթ արեշը։ Մայչ զալակա։ Ապե։ Ալիլիթ ասում եմ սքրինշոթ արա, պահեմ քերգի նկարը։ Հա։ Ապրիս։ Այ մայտա։ Մի խոսքով այսքան միանգամից ախպերտինքս հավաքվեցին։ Դե։ Ձենում եմ ոսկու։ Մանքա։ Ինչա։ Լավ, հա, Հովանիսյանները հավաքվեցին։ Այո, Հովանիսյանները, այո։ Դուք իրար տեսել եք։ Որ դուք եք տեսել, հոր տարիա չեմ տեսել։ Արման գնալով ջայլանում ես, ապա։ Ասում եմ, քրսը մեծ սպիտակ մաս չունի։ Գնալով ջայլանում ես։ Ինչո՞ւ գնա։ Բայց պապային ինչքան ուզում։ Ահա, մեր ոթերով բաց։ Նման ան նման։ Ատենց ապո։ Օքեյ, լավ, դե բլոգը գնա այստեղ 10 անգամ նկարել են։ 10 անգամ ամեն ինչ նկարել են։ Կցել եմ քեզ բլոգի մեջ։ Ապա այն որ մուտիկներ որ ասում այի տիբիա սա շիտալի է։ Հլը սիրուն սիպա, հլը միատ սիրուն նստի քիտըտ մեծ այերևում, միատ գլուխը տուղիխ պահի։ Այդ դա չէ, չէ, լավ է դուս ես գալիս։ Ես ինչ միզ ես չացվեցի, լավ։ Հա։ Ինչ ես ինչ ես ասում։ Ուտեմ եք հորողպոս տղեն ա տեղակճած մստայք ունում, թե որ շտա։ Չէ, գիտեմ։ This is America։ Բարի գալուս Ամերիկա, ձեր հորողպոր տղեն չգիտեմ որտեղ ես դու մնա։ Դե որ գնացել էր տուրիստ, ինքը տուրիզմով էր զբաղվում, էլի, ստեղ չէր։ Ստեղ չենք մնում, այդ ղալ չենք ապրում։ Ազատորերիս դա։ Ազատորի տուրիզմով էր զբաղվում։ Ազատորերիս Հայաստան եմ գնում։ Հերթը մամի ես պապես ոնց էի։ Մամի ես պապետ լավ են գնալով ճայլանում են։ Մամաս թե պապաս ճիշտն ասա։ Խնձորի ծառն է շատ լավ վիճակում։ Ի՞նչ խնձորի ծառ։ Տորիշում խնձորի ծառ չունես։
Ինչ որ իմ անունով խնձորի ծառը։ Դու կարո՞ղ ես ճիշտ, ինչ ճիշտ ես ասում։ Սաղտունիշը մեկ չեմ այդ խնձորի ծառից, իրա աճածը, օ՜, մեր խնձորներն արա, քաղում տանես հետ։ Չէ, ուտա։ Ահ, ուտա, լինի ուտելիք հավաքել, այսինքն ամբողջը ուտելիք ստեղից ընդեղից հավաքելով, հին ու նոր ուտելով մանավանդ։ Մամա դեր իր սենյակում բանա։ Ծաղկանոց ասարքել։ Շատ հպարտայա ծաղկանոց։ Պապան էլ դե գիտես դա։ Քրեշի այդ։ Ինչ ուներ, ես այդ պամիդորի բան չես էլ չի ուղարկել։ Բայց ահագին ասեց մի անգամ ուղարկել էր։ Մի անգամ ուղարկել էի, ասեց ամբողջ շենքին բաժանեցի։ Քանի յաշիկ պամիդոր։ Շենքը 14 հարկանի է։ 14 հարկանի այդ կտուրում բան ասար, հողեր ենք դրել, կրանով ենք բարձացել, այն թվերին մամաններ սարքեց երկաթից թե ինչից, մի խոսքով մեծ ամանները կրանով բարձացրեցին, հող բարձրացրեցին, հենց էլ լավ աճում է ամեն ինչ։ Ինչ ես անում ախպեր։ Գործ անում, գործ։ Անենց բաներ։ Ձերով սուրպրայզ արեցիր, կներես։ Մենով խաբար չէին։ Արտունիկը հովիկան ստուն գնացի առաջինը։ Մամա, Արտունիկն եկավ դուրը բացեց, դեմքից նայեց, լրջացավ, գիտեր Արկադիկ։ Դեմքից նայեց, լրջացավ ու գնաց պապիկի մոտ, պապայի մոտ գնաց, ասեց գլխարկով տղա։ Ցիլայով տուրիստա եկել։ Գլխարկով տղա եմ, չէ՞։ Ինքան չի տեսել, չի տեսել։ Ավարը տալի ասամալոտա։ Էդ իմացար որ կարկուտել եկել շատ ուժեղ։ Չի ասա պապանուն։ Չէ, համբյուտերը ի՞նչ։ Կարկուտը։ Կարկուտը հալեսեցի։ Մենք այդ պահին ինչ ասում։ Օ, կարկուտին էսի, չէ՞։ Որ ասենք аэроպորտից դուս եկա, սաղ քաղաքին ջուր ձևի ասենք լռությունը սրբած։ Հմ։ Ինչ որ։ Լսեցի կարկուտը ահագին է վերքին ա վնասվել։ Խփեց, բարձրացավ։ Հմ։ Երկրորդը որ խփեց, քիթը թեքվեց, հետո հակառակ կողմ թեքվեց, հետո փողքի գնաց։ Ես գիտեի որ այդպես ա անում։ Որը որ իջնում է, արդեն պետք է խփել գետնին, ինքը դեռ դողում էր։ Ահա ու ձեի դողում է։ Այդ ու լոչիկ ես աղա երերի դրա համար գիտեին։ Չէ դի շատ եմ թե։ Կարկուտին շատ ա պասատ կարմ էր ասեն։ Պարաբաղ թրնում եմ։ Պարաբ ժամանակ ամեն կարկուտի թրնում։ Մերտենա, ինչ ես անգելա։ Աղջի արշին ա գալի ուրախացավ, ասում է սիրում եմ արշին։ Ասի թե ինչն է սիրում չեմ ազգալ։ Բեք երիկա ջարդում ես։ Այս էլ մենակ Ապրես, ապրես։ Դա էս էլ ավելացա հենց։ Ինչո՞։ Բան համար։ Էս հատուկ բաները, որ Հայաստան ծեր հայրենի ջերմ ունեմ, տարելու ենք օրնելա, օթելա։ Օրնած, հա, ծեր հայրն ունեմ։ Որ ծեր հայրը։ Գրիգոր Լուսավորիչ։ Գրիգոր Լուսավորիչ։ Ես տեսնելու եմ, դա լավ չէ մի միջայլ, որ ասում ես կոնգերն է օրնելա։ Հա, բա ոնց, բախում դասարանում ես ընկել չի օրնել։ Իղ ստերտեր չէ, նորմալ է տերտերը, ավոր։ Նորմալ հավատքով տերտերը։ Ապրի տեր հայրով։ Տանա, թամար, նոր տանա։ Ապրի Գրիգոր Լուսավորիչ։ Գրիգոր Լուսավորիչը չի, Գրիգոր Լուսավորիչը եկեղեցի տեր հայրնա։ Ասկացավ, ասում որ տեր հայրը, ասում ես Գրիգ Ասմես որտեղի տեր հայրը, ասում եմ Գրիգոր Լուսավորիչի տեր հայրը, օքեյ։ Շնորհակալ ենք Գրիգոր տեր։ Գրիգոր ջան։ Ոչ խմել եմ, սկի չեմ էլ խմել ապրել։ Տեղափոխվենք գաս մի հատ իրար հետ լավ կխմենք։ Հավեսո։ Օպերատորս չի խմում, մենակ չխկացնում ա։ Զատո պիտի վիդոն թե դու մեր։ Զարդի վախանեմ խմեն, թե քշմես։ Չէ, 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 շոքին ոչ մի խմիչք։ Ինչի՞ պիվը լավ գնում է Սառը, չէ՞։ Փորուց գցում, մարդ։ Փոր տեսեք։ Փոր տեսեք։ Ինքը չի խմում, բայց փոր է նայում։ Դա նկարելու համար լավ է, մեկ-մեկ որ հոգնում ես դնում։ Դնում փորին։ Ես ուղի ժամանակ էի որ ես մեկ կոֆե խմելու փորս էի դնում։ Շատ հարմար է միջայլաց։ Հայ Արսենյո։ Գնում ա։ Անոր գիտես չէ պապատ ինչ էր ասում, մաման ինչ էր ասում, ասում էր Ես էլ եմ ուտում։ Հոտակար։ Նո, ես հացից հոտ քաշում եմ, բայց Արման ամեն ինչից է հոտ քաշում։ Բայց էսի որ մերս թխում էր։ Ուրիշ պետք արեմ։ Գեղան որ թխում էր, մին հոտ նա դալի։ Դելա, ես կամ որիս լավ եմ թխում, տենց մի ասում։ Լկտյության վերջ ես։ Նո, չէ, կապակ եմ անում, գյուղի հացից լավ հաց չկա։
Խմելեմ, ինչ որ մեկը վրից խմելա։ Օրնելա, էտա։ Խելա, խմի։ Էլի խեն կողը դիվա չես խմի, չես սառը դիվա։ Կխմես։ Կխմես։ Անգեր դտանք։ Խմել։ Էլին էս բոխի թթուն որտեղից էս ճարել։ Էլին էսի բոխի է։ Էսի աճում է գեղարքունիկում։ Հա, ես եկ խմեմ։ Արավի ամենալավը է, դառաջ։ Սրանից սրանամ ասիմ։ Եսի բոխին է, ուաճում է գեղարքունիկում։ Հաստատ շեղարքը։ Քարերի մեջ, ժայռերի մեջ։ Եսի վերածա, երևի հա բոխին է, ճիշտ է, ֆենելը բոխին է։ Դերած չի ոչ մի ման։ Իբր հայկականը հայերեն ոչնում է։ Բոխի են ասում, այնտեղ արավի դա զատուսքի է։ Արաղի արաբերեմ, չէ։ Չէ, չէ։ Արամ քեզ որից նրանից։ Ինչ քշում, Toyota եմ քշում։ Հայ, հա։ Toyota ի փաստը դարել։ Արի, արի, դու բացեմ։ Շո, օքեյ։ Նո, նո, նո։ Ունիմ, ունիմ։ Ժարժի գալկեն դրա համար եմ էս մանտոնի։ Ժարժի գալկեն, հա, ժարժի գալկեն, չէ։ Դրանք բայց։ Վայ, Արսենիա տիպը կտրվի։ Էս Արսենը փոքր ժամանակ այնքան լավ էր, հայր, սենց մի նայեք։ Շեք մազերով, սենց մազերն եմ, ոնց որ գերմանացին էր, կարմի իր սենց գերմանացնի երբ այս լավը տարվում։ Բաժակ չեմ ուզում։ Բաժակ չես ուզում։ Սկուլ դուրակը, հա, Արամ, Արամ բաժակով ախում, ես էլ ստիպած բաժակով եմ խմում։ Արսեն, այս պետք հատ գործես, ինչ լավ պիվայա։ Բայց այսի եմ խմում, թե այսի։ Որ ուզում ես։ Օքե, դու այսի ես ինում։ Իմ համար մեկա, բայց այդի շատ լավ մեր, խմա, խմա։ Ինձ հասկացես, ես ինում։ Այդի լավ մեր, այսի չէ լավն են ավելի ճիշտ։ Հրում բաժակով պետի խմա։ Ոնց ուզում ես։ Չէ, ես ուզում ես խմի, բայց կատակ եմ անում, մամայի թացուց լավը չի կարանի։ Չէ, դեն դեի ալուր է, բան ուրի շա, բայց թե մանկության իշողություններով ամեն իշտել գեղեցիկ է, ամեն իշտել համովա, ամեն իշտել սիրուն է։ Անշուշտ, անշուշտ։ Բայց որ Ամերիկայում թխացած է սիտում տնական, էդի ինքի չուղիշ է։ Որ աղբերը չգովա, քարոչը, ով պտի գովա։ Աբրիս, աբրիս։ Վեցամիսը մեն։ Ապրի արդյոք եկար մենք էլ հաց կերանք։ Ուրիշ բան տեսա։ Բայց եղեք։ Կերել են։ Ինչ երեխա։ Այն մի հաց եկան կերան մաքրեցին։ Մեր երեխեք չեն սպասում, Արսեն ջան, մեր երեխեքը մի անգամ ճտում են։ Օպերատոր, գուզում եմ հաց պանի բրտուն ճանեմ։ Հրավիրեց, հա, հրավիրեց ֆինանսում։ Եվ ու կոմասին պատմեցի, տեսել եք հաղորդումը։ Պատմեցի, ասում ես հեղինին փոքր ժամանակ որ հիշում եմ, երջուհի ինքը թիթի սիրուն հակնված բան, նմին ասում եմ տանական հաց է տխում ստեղ, ասում այս տենում եմ ինչերում։ Մտացեք, որ երջուհին հաց կտխիտ է։ Հա, հաց կտխիտ։ Թող բոլոր երջուհիները հաց տխեն։ Այդ երջուհիները շատ մեր սորտի կենանցը, մեր սորտը, մորս ասաց սորտը, մորս ասաց ձեր սորտը, ձեր սորտը կտրվի։ Մար ոկսել։ Համով պիվա ես է։ Կավնա չէ։ Արամ դե արի հացք է դրումի։ Նո, Արամ, բարամ, մեր նկարիչն ենք էսօր նշանակել, այդ մեր նկարիչ, օպերատորն է մեր։ Օպերատորը որ մեր ձեռը դիմանում է։ Բայց համով է։ Պրեգոնը Արամի կենաց խմեք։ Բայց տիրով կենաց խմեք։ Արամ ու։ Իմանը։ Խմմը, խմմը։ Արմատ եկավ հաց մատ, եկ հաց վերջացրեց։ Հաց։ Այսին հաց։ Արմատ ես չի սիրում ես թտ խմորով հացը։ Հորդ ինչ անես, որ մեծանա։ Չէ, որ չմեծանա։ Որ չմեծանա։ Տակ տակ։ Մատ պետք է վառես։ Ուհ, ուհ, գնաց։ Ուֆ։ Ուհ։ Այսի ոնց որ քրից անես։ Հոտնել է ուրիշ, թե, իսկ խմորով է։ Ուհ։ Գիտես հեշտա տակ հաց ուտել կտրել, ասում ասում։ Այսի հաց է։ Ահ։ Հենց տենց բան արա։ Ուֆ։
բողը դուս է, պանի է դիր թող հալվի։ Ուզում ասի, լարիվ տարբեր ուղա։ Հայ, դուրիշը, այդի իրեք հորա թխում, այդ իրեք հորա հասունացնում է։ Հալվով ես միացնց դնեմ մեջը պագի։ Դիր ու պագի։ Ուսենց պագի։ Ինչ հայղել։ Բաղսեր եմ ուզում Te tramorul este hasunatul meu, mi se arată nimic și a fapt ca ele hasunatul meu. Nu, droși mei, ce este drojova? Aliul nu jură har numem, oameni ori chiar acrumem, chiar acrumem, metam la hasunma, apoi chiar vrem pe cel tron. Aduci gherații, e sport ce ghidă. Drojov. Ha? Azi în talim, ide exam. În mătatul meu, eu îmi tot tramorul meu, mena ca nu. Iuri, bani, și mi-ați petit în Տաշտակն է։ Տաշտը բաբոն, հա, հիշում եմ, տեսել եմ։ Խմով են։ Հա, այդի դրոժով է, բաբոն կարծում թե խմորով է։ Ձերը կցում ես հետնակով բանը, կարասի պես բան էր, մեջի հանում էր թե խմորը։ Կարող է թթված խմորով խառնել նոր խմորին, որ թթվածնի։ Թթված խմորը պահես, Գույնն էլ ապավի։ Հա, գույն տարբեր, ոտև մեջը մի քիչ ուրիշ ալյուր եմ դնում, բանի, ինչը անունը։ Կուկուրուզի բանի։ Չէ, կուկուրուզի չէ, լավ ալյուր, ցելնե զեռնավոր են ասում, ամբողջ հատիկին, whole wheat։ Ալի, օգտակար։ Մուկ գույնի ալյուր, հա, որ լրիվ դրանով անեմ, ավելի օգտակար կլինի, բայց ընդհանրապես չեն ուտի մերոնք։ Մենակ կթխես։ Մենակ կթխամ։ Չէ, ես օրակ ուտում եմ։ Ես օպերատորը լավ եմ ուտում եք։ Չեն էլ ամաչում։ Գոնե գախնի պան, հայրը մի բանից տեղյակ են ընում, բայց չեն ուզում ասեն, իպր չգիտեն։ Իպր հետո լավ որ։ Ստեղ է, ստեղ է, բացի ինդեղ ստեղ է։ Այն համար մեկ ա, ինչ ասում, որ ինչ անայում։ Ոքեր, որնա։ Այնչա, Facebook ես գնա Հետաքրքիր մարդիկ կան, իրանց հիմա, որ իրանք քեզ պետք են, բայց իրանց չէ տարվում։ Հա, բայց իրանք հարցեն է, իրանք խոսալու ձևը շատ լավ գիտեն, որ շատ մարդկանց մոտ էտի անցնում է, տես քոմոր չի անցել էտի։ Որտև դու ավելի ճիշտ ես մտածում։ Բացակա, չէ կամ ես չեմ կարող գամ, ասեմ, բարի ձեզ, այսօր պատրաստելու եմ, չգիտեմ ինչով, չգիտեմ ինչ։ Մենք անհրաժեշտ չէ, չգիտեմ ինչ։ Անհրաժեշտ կլինի սա, սրանից այսքան նրանից այնքան ցտեսություն։ Ես ոնց կամ դից եմ, հետո հերոստատեսության ֆորմատն է լրիվ ուրիշ, հա։ Ու ես չկամ դա, հետո իմ ո՞վ է հերոստատեսությունը այն որ։ Դա։ Չէ։ Facebook-ը մարդիկ նայում։ Ադոր համար չլան է։ Նուքի լավ է սարել արսենյան։ Դու էլ։ Ես էլ չէ, լավ եք չէ անում։ Մեր լավի կենացը։ Չեն հանգաման որեք։ Բանով ուծ էլ։ Ձերքը դնես։ Ողջում, ես հեղին եմ եմ, ինչ եք պատրաստում այսօր։ Կարեջիր։ Մինչ էլ ուտ գարաջուր կարելի է պատրաստել։ Այդի եկա պրոցես կլինի։ Արաղ կարելի է քաշել։ Արաղ քաշել։ Միան հորը հարցնենք, արաղ լիքը թտած խնձոր ունեմ ծառի տակ։ Ձեր գիտեմ։ Հաստատ։ Չէ լուրջ։ Հա, ընդհանրը խմորա պետք որ են, հիշում եմ բաբոն ինչ որ սա խմոր է, բրոն կոկտեյլ խմորն է։ Կոկտեյլ փակելու համար, բայց դա հիմա ոնց պայմաններ կա։ Ես խմոր ինձանից։ Խմոր ինձանից մի բուր բան։ Արաղ քաշեն, կարամ։ Հա։ Հայ սովորածնենք ամերիկացիների ինչպես են օղի պատրաստում։ Բայց նել եկել է։ Ամերիկացիը գիտեն։ Դա որ բռնեց։ Իրանց moonlight-ը չի։ Moonlight-ն է, հա։ Գիտեն։ Բայց ո՞չ ենք պատրաստում վաճառում, ցույց ենք տալիս, որ եթե ուզում եք, այսպես եք պատ։ Հավանաբար հիմա մեր խնձորի ծառի կամ ասենք դամբուլի ծառ ունենաս կամ թթի ծառ ունենա մեկը դիմացը, սովորածնես ո՞նց են այդ օկտակար խմիչքը պատրաստում։ Տնական արաղը ամենալավը։ Բերել ես հետդ։ Չեմ բերել, ոչ մի։ Չես բերել։ Ինչ էիր բերել այն անգամ տանձի արաղը։ Տանձի արաղը որնա, թթիննա կամ ինչիննա։ Ընկանագաժներից հետո սկսեցի բրծալ։
Ամեն առավոտ է տակավել։ Ինչա խոզուկ էր, դու խուտեղ էիր։ Խուտեղ էիք։ Ես ասում խոզուկ էիր։ Խոզուկ էիք։ Սրից էտ շան խոտ էր գալիս, պաստոր։ Հարավի հոտ էր գալի Հայաստանում է ենբի անի լերների։ Եվ ով էր քաշում այդ խոտը։ Տարբեր մարդկանց էր բաղ վիճակում։ Ոչ տեսել եմ, ոչ լսել եմ։ Դու երբ ես բերել որ։ Եթե եմ նոր տարվա։ Ա նոր տարվա գնացիր բերել էիր։ Ու մենք ստեղ չենք։ Օքե լավ։ Ես ինձ եմ բերել։ Լավ, քեզ էլ բերել ես։ Բայ։ Լավ, ասեցինք, խոսացինք, խմեցինք։ Մեկ էլ մի 6 ամիս հետո կերևաց։ Հա դե 6 ամիսի մեկ Ասա որ բանք, ասա մեկ օղամից գալիս ենք հաստատ։ Գուլիսն են ստեղ են։ Գքաս։ Անան որ արքան ուզում են։ Արքան քեզ սիրում, ես օրանը ուզում Հավայ գնամ։ Գնա թե։ Գնա։ Էլի բանով գալու եք։ Որ մեկ օղ ուղի։ Արդեն հղի էի, երկու ամս եկան հղի էի, ասեց Արամ ասեց մեր օպերատորը, ասեց արի քանի առիթա գնան գան, թե չէ որ երեխան եղավ, այլ ոչ գնալու են, ոչ էլ մտածելու ենք, մինչև մեծանան, մինչև ես կողմ, մինչև են կողմ։ Այսպես օքե, ոչ մեկի չասինք, ոչ մեկ չգիտեր սկի որ հղի էին։ Բայց որ եկան սկի չեր երևում։ Ես չէի ժողել։ Այդ կոմսը քանի՞ չէք հայերը։ Հիմի կարող է լի տենց մոմենտ կա։ Չէ, հիմա ոչ մի մոմենտ չկա։ Ստուգված եմ Երանի, կարոսն եմ քեզ Երանի։ Բայց նետո։ Էթողնի։ Էթողնի բոմի։ Անունը մտածել է։ 1000-ից մեկ որ ջրում եմ։ Այդ հողը ինձ որ օգուտ տվել։ Չէ, հա, մեռած հող է։ Դեսի լավ հող է։ Բերեցի, պաչե պարարտանյութ մեկա ուզում ա։ Լավ հողը ոչ մի բան պարքին չբռնես։ Ուժի մոգ։ Այն ես ոնց է երկրորդ տարին արդեն օգտագործում եմ։ Ես քո բախտը չունեմ։ Պաս, պաս։ Էս ինչ ավարում է էսի։ Չէ, չգիտեմ ինչա։ Էսի։ Կամ ձմերու կա, վարունգա ու զուկինիա։ Դրել եմ։ Էսի դեռ հատիկ չտվեց ծիրանը։ Ծիրան տվեց։ Տվելա։ Խաղցր համով։ Հա կերանք։ Ծիրան բռնել, քանի տարի չէր բռնում, չէ՞։ Ծտը բաները ուտում էին սկյուռները, բայց այս տարի մենք կերանք։ Մինչև սկյուռները կերան, մերոնց ձեները գալիս։ Շատ էր բռնել։ Շատ-շատ չէ, բայց շատ խաղցր էր, լավն էր։ Անդիր, անդիր։ Քիչ է։ Թուզ են դրել։ Հարևանից ծառի ծիրան չէ՞։ Հարևանից ծառը անենց բռնել բռնեց։ Նախանձից մեռան։ Դա դիքտրովի է։ Ինչ էս։ Գիրնա տերեխին աչքը գցի էլի։ Իբրե ես երեխեքը հավաքվեն նոր բացենք։ Աստուն հոբարը չգիտի որ իրան։ Ինչ է։ Նո, եթե արամի տնգած դառնենք հանել, բայց տնգածը հետևնա։ Հետևնա։ Հեսա կգնամ քաղաք։ Ինքան ասեց, ասեց ծառը ծառը։ Իր ծառը։ Նո, սի արամներ տնգի որտնեց, ինչ եղավ, ջղայնացա արի։ Այդ լավ փոշոր բռնում։ Ակա, լավ է։ Hold him։ Ես ինչ էլ նենց են փաթաթել։ Բացող չնի։ Նենցա պատատե հանգար ճամփին չբացես, տենաս ինչ ա մաշինկայի կարկանդակները։ Այս շոկոլադներից։ Չի գիտեմ ինչի։ Ո, դու Բելգիայից ես, չէ՞ եկել։ Չէ, ես Բելգիա ու շուտ գնում եմ, այս շոկոլադներին շատ։ Այս շոկոլադից կա ստեղ։ Արքա, սպաներից։ Բացում բանը քաշ։ Մեղուցնա քաշել էլի։ Want a prize? Այս համով շոկոլադ։ Հիմա կփորձենք։ Բանք ասեցինք։ Կոֆեն հիմա պետք է խմենք աչքիս։ Կամ էլ պետք է հավաքենք կոֆե խմենք։ Հեսա կոֆե կգնեմ։ Այդ դեռ ես կոֆեն ժնելով։ Is there any caramel balls? Ոչ։ Գինի, ես ինչ անունը, կոնյակ, գինի։ Մեղուցուն են քաշը փաստորեն խնամիները։ Աչքիս մեկնում եկիս անունը գրած ավրեն։ Չկան։ Հա, այս մեկին ինչ ունեինք։ Ինչ ունեինք։
Բանը սպասի, բանա գրած, բանա ստեղծիցնա գրած, այս վերջնա, բարի ու հեզ երկար ապրես, կուզեմ վայելես ու ամբողջնես։ Կներեք մամջան, պապջան, շատ կուզենա իմանալ, ով ա գրել ես գեղեցիկ, բարդ, սրտանումլիկ բանա ստեղծությունը, բեկի առաջի տարերով այլի գրած, բարի չի, հեզ չի, երկար ապրի բոլոր երեխեքը երկար ապրեն, բոլորը երկար ապրեն, կուզեմ վայելես ու ամբողջնես։ Հիմա եթե տամ երեխեն այս կոնյակը վայելի, մենք կամբողջնենք, ես մենք կվայելենք, կամբողջնենք, գող շնորհակալենք, տատիկ, պապիկ, զգացված ենք, բանաստեղծությունը հիանալի է, ապրեք։ Is there another one? Դալշը։ Ես էլ բացենք, մամայս պետք է մրցանակ տան, լավ փաթեթավորելու համար։ Հեղթի աչքը վախեցած է, առաջի Իվանի մեջ։ Ես հաստամ ինձ ու իշտեղ ատարել հատուկ պատետավորվան։ Նո, առաջի անգան որ բան էր ուղարկեք, բաժակը ճակել էր, ապսեն կոտրվել էր, հիմա նենց է արե, որ եմ որ ասմա, ոց էի կորտով։ Նա ավելի մայր, ասենք ուզում ենք բաց ենք, ինչ անենք, ասենք ուզում ենք, որ տեսնենք ինչ կա մեջ։ Կյանքի գնով բացեցինք, և ուրեմն, արսեն, նա բարեկամ ունենք, ով էր ուզմեր և ուրեմն, և ուրեմն, կարողա ընդհանուր էր բարեկամը։ Կարողա մեր սեղից է Պարշի, երևի, հողել աղջկը համարա, դիկնոչ, կնոչ։ Դուխա էլի։ Դուխա ուղարկել, արնակի ասեց, մամ դուխ ունենք, ինչի լանու շատ էր գալիս։ Ինչ լավ հոտ ա, ուզել եմ ես սրանից, մամ, երևի ուզել եմ, շատ լավ հոտ ա, հա արսեն։ Սիրար էլը քաշի, բատը չի։ Կող ենք, լավ էր, ես էլ ասեց մոմակալ եմ ուղարկել, մոմակալը ասեց, մնացածը չեր ասել, և իհարկ է մոմակալը պետք է, հա? Նուրով, ես էլ մեր մոմակալը, օքեյ, շատ գոշ նորակալ ենք ուղարկողից, բերողից, որ առանց կշրելու բերելա, ծանր, ծանր, Արկարի։ Լավ էր, ես որ լավ որ էր, պահանոցը չդասավորեցինք, բայց հած կերանք։ Արի թաղոտանք։ Հորողպորոս տղուն տեսա 100 տարի հետո։ Արի։ Ընդհանուր լավ էր։ Բեկին բերեցի ստեղ, որ չակլետ տամ։ Հա, չակլետ տուր, հիմա մեզ կոֆեմ, դնում մեզ կոֆեմ խմենք, բարի ճանապարի կոֆեմ։ Նեկեր չակլետ։ Չի էլ կծում, մի ամբողջը բերանն է դնում։ Ինչ լավ հոտ ուներ։ Ալերի մեշոք ես ավել, լարա։ Ալերի մեշոք ա։ Լաբիստի։ Լպիս ինչ էր են ուղարկե պապիկը պապիկները։ Շոկոլատը տում ես, նո։ Նո։ Ալար է, մամ։ Ինչ ես ուղան։ Անդիկ է տոնգի կոնգ։ Ես չգիտեմ այդ որնա։
No, you don't know this. Lucy. Look at him. Բերեց քսած մեր ջանին գնաց։ Ох, ես են ահամլանդի երկրը։ DJ. Ինչ կան դիսլայքը։ Իրանք սիրում են, հա։ What did they hug? Oh, sorry, ձեռս կպավ։ Okay, հանգրեն է։